Lekan, lekan, lekan. Siz normal viciata. Ota kashi mirti. Anke. Ինչ էր պատահ է բժիշկան։ Նախ բարեր երկու բարոնշապշան մենք միշտ ենստեղ ենք հանդիպում եսպես, ուրեմ հիվանդ ակտնհայտ ագրեսի վիճակում էր, ուչի ալկոհոլ օգտագործած կամ այլ նյութ, դա առայժմ ինձ անհայտա, դա միայն կասկածա, ագրեսիվության պատճառով հիվանդը հանձնվեց օրինապահներին, կշտկեն իրանց գործիքան բանեն։ Այսինքն բժիշկը եկել այրան օգնություն ցուցաբերելու։ Հասել եմ ինքս պոտմանը կրկրվածության պատճառով,